կլորացրեք 9.564 տասնորդական կոտորակը մինչև տասնորդականները։ Հիմա այստեղ մենք նորից կգրենք 9.564 9.564 և մենք պետք է այս կոտորակը կլորացնենք մինչև տասնորդականները։ Հիմա արի գտնենք, թե այստեղ որ թիվն է գտնվում տասնորդականների կարգում։ Այստեղ տասնորդականների կարգում 5-ն է, այսա, որովհետև այս 9-ը միավորների կարգում է, 5-ը տասնորդականների կարգում, 6-ը 100-երորդականների կարգում, 4-ը 1000-երորդականների կարգում։ Ահա, հիմա տես, քանի որ մենք պետք է կլորացնենք մինչև տասնորդականները, մենք գիտենք, որ կլորացնելու երկու եղանակ կա, հավելյուրթով կամ պակասորդով։ Եթե մենք կլորացնում ենք մինչև տասնորդականները, ապա մենք պետք է նայենք տասնորդականների կարգում գրված թվի աջ կողմում գրված թվանշանին, այսինքն 100-երորդականների կարգում գրված թվին։ Եթե այդ թիվը, այսինքն այս 6-ը, փոքր լինի 5-ից, ապա մենք կկլորացնենք պակասորդով, այսինքն ընդհանրը կգրենք 9.5։ Իսկ եթե այդ թիվը մեծ լինի կամ հավասար լինի 5-ին, ապա մենք տասնորդականների կարգում գրված թվին կգումարենք 1, և այդպես կստացվի, որ մենք կլորացնում ենք հավելյուրթով։ Հավելյուրթով կլորացնելու դեպքում մեր թիվը մի փոքր մեծանում է, իսկ պակասորդով կլորացնելու դեպքում մի փոքր փոքրանում։ Ուրեմն մենք այս օրինակում տեսնում ենք, որ տասնորդականների կարգում գրված թվի աջ կողմում գրված թիվը մեծ է 5-ից, քանի որ 6-ը մեծ է 5-ից, մենք դա արդեն գիտենք, այսինքն մենք սա պետք է կլորացնենք հավելյուրթով, որովհետև 6-ը մեծ է 5-ից։ Ուրեմն հավելյուրթով կլորացնելու դեպքում ես արդեն ասեցի, որ պետք է տասնորդականների կարգում գրված թվին գումարենք 1, որովհետև այն պետք է մի փոքր մեծացնենք։ Ուրեմն այստեղ կստացվի 9.6։ Եթե մենք այս 9.564 տասնորդական կոտորակը կլորացնենք մինչև տասնորդականները, ապա կստանանք 9.6։